Եվ ինչ եք ունեցել մենք արդյունքում։ Ես անտեղ այդ պահին Արցախում էի առաջին օրվանից, կամավորական ջոկատների գալիս են, որոնց փալյուն տղեկ, որոնց բոլորին պիտի հարգեք, պատվեք։ Գալիս են անտեղ, որև է սպառազինություն, որև է հանդերձանք չունեն։ Զորամասերում դրանց համար նախատեսված որև է սպառազինություն և հանդերձանք չկա։ Նախատեսված է միայն ու միայն իրեն համապատասխան զորահավաքի լրահամալարման համար։ Գալիս են, այստեղ արդեն չեմ գովաբանելու իրենց, երկրի նախագահի մոտ մենք կամավորականներ ենք, մի ժամ, երկու ժամ պատմում են իրենց հայրենասիրության մասին։ Նախագահն ուղղորդում է բանակի հրամանատարի մոտ, գնում են այդքան զբաղեցնում բանակի հրամանատարին, ինչքան իրենք հայրենասեր են և ինչի համար են եկել։ Բանակի հրամանատարը պիտի մտածի նոր որոշում կայացել, որտեղից ինչ հանի, բերի դրանց հակցնի, սպառազինի և ուղարկի։ Ինչ որ մի ձևի հարցը լուծում են։ Ջոկատների մի մասն ասում են, դուք պիտի գնաք 9-րդ պաշտպանակասման, չէ, մենք այդտեղ չեք գնում կռվել, մենք գնում ենք Ասկերան կռվել, մեզ Ասկերանում զորք պետք չի։ Մի ձևի ուղարկում ես, մարդ, որը չունի կապի համակարգ գործող կռվող ազնակազմի հետ, ներդաշնակված չէ, ինչպես նա պիտի կռվի։ Եվ պատճառը առաջին իսկ մարդի ժամանակ այդ մարդի մի մասը կոտորվում է մարդի դաշտում, մի մասը խուճապար փախչում է։ Հիմա ես թիվ կընսեցնեմ, որը ձեզ կսարսափեցնի։ 5-րդ օրը Արցախում արդեն 1500 հոգի մարդ ունեիք փախած, որոնք իզալացվել են տարբերտեղ, որ չվերադառնան Հայաստան և խուճապ չառաջացնեն։ Եվ այդքան մարդկանց վրա մարդ է նշանակվել, զորքից կտրվել, որպեսզի դրանց պահեն, դրանց կերակրվել է բանակի զինվորների սննդով, և մեր հարգաժան գեներալ գնդապետ Սերյան Օհանյանը, չգիտեմ, գնդապետ Բալասանյանը, գեներալ Ալեքսանյանը և տարբեր զինվորակներ, բացատրական աշխատակներ են դրանց հետ տարել, որպեսզի մի մասին հետ վերադարձնենք բանակի շարքերը։ Ոչ, ոչ, կասեմ ձեր, ասիք դուք Ազատություն ռադիոկայանն եք, դուք ավելի լավ ենց հարց չտաք, որովհետև ձեր ռադիոկայանը աս տարիների ընթացքում մեր երկրի համար քայքայիչ գործունեություն է իրականացրել։ Ինձ համար տարբերություն կա, որովհետև ես գտնում եմ, որ ձեր ռադիոկայանը իր ես հասցել եմ, դուք չեք գրանցել։ Դա չեք հնչացրել, իմ ուրիշները կհնչացնեն։ Նաև ձեր ռադիոկայանի ինձից հարցազրույց վերցնող եմ ասել, որ ձեր հարցազրույց չեմ տալիս, որովհետև ձեր գործունեությունը քայքայիչ է մեր երկրի համար։ Եվ խնդրում եմ այլևս հարց չտաք, ինձ չընդդատեք։ Ովքեր են եղել փախազները։ Փախազների մի մասը սկիզբը դրել են կամավորականները, իսկ անտեղ չես կարա տարբերես կամավորականը և կցագրված ազնակազմը։ Դրան միացրվել են կցագրված ազնակազմը և պատերազմի ժամանակ հրամանատարը նայում է դեպի առաջ, ոչ դեպի թիկունք։ Եվ պարզել այդ պահին, ով ում հարցում ես բոլորը կամավորականները, բայց ես ինքս վստահ եմ, որ դրա մի մասը, մի գուցե նաև մեծ մասը ոչ կամավորականներն են։ Օգտվելով այդ խառնաշփոթից նաև իրենք են այդպեսին իրականացրել։